Բարի երեկո, դուք դիտում եք օդրատվական ծրագրի հիմնական թողարկումը և թողարկման գլխավոր թեմաներն են։ Իրավիճակը հայկական հանրապետությունների սահմանին ադրբեջանական զինուժը կիրառել է տարբեր տրամաչափի իրաձգային զինատեսակներ։ Հանդիպում նախագահական նստավայրում Բակո Սահակյանն ընդունել է Ամերիկայի Միացյալ Նահանգներից և Հայաստանի Հանրապետությունի ժամանած մի խումբ հայ բարերարների, իսկ մինչ այդ աջակցության ծրագիր է ներկայացվել ապրիլյան պատերազմում զոհվածների հարազատներին։ Մեկնարկել են միասնական քննությունները, շրջանավարտներն այսօր իրենց գիտելիքներն են ստուգել կենսաբանություն, աշխարհագրություն և համաշխարհային պատմություն առարկաներից։ Կատարում ենք այն ամեն հնարավորը, որ և դիմորդը, և ծնողը համոզված լի, որ իր գիտելիքին համապատասխան գնահատական ինստացել։ Ինչպես հաղթահարել անանցանելին գարանային վարարումները Չարենցի փողոցում, նոր խնդիրներ են առաջ բերում։ Թուրքիայի ժխտողականությունը վնասում է հենց իրեն։ Բունդեսթագում ընդունված բանաձևի շուրջ քննարկումները շարունակվում են։ Հարյուրավոր մարդիկ միայն ինձ ասել են, որ կամ խմբերով, կամ անհատապես իրենց ընտանիքների հետ գալու են Արցախ։ Եկ Արցախ Facebook-յան տիրույթի նորաձև ու լայն տարածում ստացած հաշթագը գաղափարի գործնական դրսևորումները։ Ունիսի 2-ի լույս 3-ի գիշերը Ղարաբաղ ադրբեջանական հակամարձօրքերի շփման գծում պահպանվել է համեմատաբար հանգիստ իրադրություն։ Հակառակորդի կողմից կրակի դադարեցման պայմանավորվածությունը խախտվել է միայն հրաձգային զինատեսակներից։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը ձեռնպահ են մնացել պատասխանատվություններից և շարունակել են վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Այդ գիշեր հանգիստ իրադրությունը պահպանվել է նաև հայ-ադրբեջանական պետական սահմանագոտում, հյուսիսարևելյան հատվածում արձանագրվել են ադրբեջանական կողմից տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից արձակված հատուկ կենտ կրակոցներ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ամենօրյա ռեժիմով իրականացնում են առաջադրված խնդիրները։ Երեք աշխատանքային այցելության Փարիզում գտնվող Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը հանդիպում է ունեցել ԵԱՀԿ Միսկ խմբի համանախագահներ Իգոր Պոպովի, Ջեյմս Ուորլիքի, Պիեր Անդրյուի և ԵԱՀԿ գործողնախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կաչիկի հետ։ Հանդիպմանը քննարկվել են զինադադարի խախտումների հետաքննության մեխանիզմի ստեղծման և ԵԱՀԿ գործողնախագահի անձնական ներկայացուցիչի թիմի կարողությունների ընդլայնման վերաբերյալ համանախագահների առաջարկների մանրամասները։ Կարևորվել է մայիսի 16-ին Վիեննայի գագաթաժողովի ընթացքում ձեռք բերված պայմանավորվածությունների իրագործումը, հիմնախնդրի խաղաղ կարգավորման հանձնառությունը 1994-1995 թվականներին, զինադադարի վերաբերյալ համաձայնագրերի անշեղ իրականացումը, հակամարտության գոտում առավել արդյունավետ մոնիտորինգի իրականացման և հետաքննության մեխանիզմի ձևավորման նպատակով ձեռնարկվելիք քայլերը, որոնք անհրաժեշտ պայմաններ կստեղծեն բանակցային գործընթացը վերսկսելու համար։ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հետ հանդիպումների արդյունքներով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները հանդես են եկել համատեղ հայտարարության, որում նշված է, որ նախարարները վերահաստատել են իրենց հանձնառությունը հակամարտության խաղակարգավորման հարցում։ Համանախագահները նախարարների ուշադրությունն են ներկայացրել ԵԱՀԿ-ի գործող նախագահի անձնական ներկայացուցիչի գործող գրասենյակի ընդլայնմանը և ԵԱՀԿ-ի հետաքննական մեխանիզմի ստեղծման առնչվող փաստաթղթերի նախագծերը։ Նախարարները հաստատել են նախագահների համաձայնությունը հունիսին բանակցությունների հաջորդ փուլն անցկացնելու վերաբերյալ, նպատակ ունենալով վերսկսել համապարփակ կարգավորման ուղղված բանակցությունները, նշված է միջնորդների հայտարարության մեջ։ Նախագահ Բակո Սահակյան այսօր ընդունել է Ամերիկայի Միացյալ Նահանգներից և Հայաստանի Հանրապետությունից ժամանած մի խումբ հայ բարերարների։ Ինչպես հայտնել են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, քննարկվել են Արցախում մի շարք բարեգործական ծրագրերի իրականացմանը վերաբերող հարցեր։ Հատուկ ուշադրությունը դարձվել սոցիալական ոլորտի խնդիրներին։ Նախագահ Սահակյանը երախտագիտությունը հայտնել բարերարներին Արցախի զարգացման գործում ակտիվ մասնակցություն ունենալու համար, այն համարելով կարևոր և պահանջված։ Հանդիպմանը մասնակցում էին ԼՂ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Սամվել Ավանեսյանը, պաշտոնատար այլ անձինք։ Այս հանդիպումը եկավ փաստելու նախագահի հետ, որ մենք պարտավորություններով բեռնավորված գնում ենք Լոս Անջելես, որպեսզի այդ բեռը կրենք հպարտությամբ, որ մենք հայ ենք, թեկուզ հեռվում ապրող, բայց այն ժողովրդի մի մասն ենք, որ ճակատագրի բերումով այստեղ չէ, բայց նա այստեղ է, այս հողի վրա, ամեն օր կենսունակ ապրում է այս նույն երակի մեջ, որ հայ ժողովրդի երակ է կոչվում։ Եվ այդ զարկերակի վրա պիտի անվերջ գոյություն ունենալ, այսինքն պայքարել ամեն օր մի ձևով, ամեն մեկս պիտի մեր գործը անենք։ Եթե կարելի է, և մենք կարող ենք
որպես համայնք, որ ապրում ենք մղոններ դուս Հայաստանից, այս մեկ թեթև բեռը կարողանանք ուրեմն վերցնել մեր վրա, որպես զինվորների մեր ընտանիքները մի փոքր անդրադառնան և հուսավորվեն, որ ունեն քույրեր և եղբայրներ, որոնք անտարբեր չեն, որոնք մտածում են իրենց համար, և սա մեկ անգամվա ուրեմն նախաձեռնություն չէր, հույսով ենք, որ կշարունակվի, արդեն ծրագրեր ենք մյուս ապրիլ 2-ին նույն աշխատանքը շարունակել, և շատ հույս ունենք սա ավելի լայնածավալ պետք է լինի։ Արցախում զոհված զինվորների ընտանիքներին օգնելու համար ապրիլի 15-ին Լոս Անջելեսում բարև հեռուստաժամով կազմակերպվել է հայ զինվոր հեռուստամարաթոնը։ Հեռուստամարաթոնի նախաձեռնողները երեք հանդիպել են ապրիլյան պատերազմում զոհված տղաների հարազատների հետ, ներկայացրել իրենց աջակցության ծրագիրը։ Լոս Անջելեսում ավելի քան 20 տարի հերարցակվող բարև հեռուստաձրագրի հաղորդավար ասմունքող Նունե Ավետիսյանն ասում է, ապրիլի 2-ի Ադրբեջանի նախահարցակ ռազմագործողությունից հետո մի անբացատրելի զգացմունքների պորտքում տեղ ունեցավ Լոս Անջելեսում։ Հանկարծ մենք հասկացանք, նորից գալիս է նույն խնդիրը այս ժողովրդի առաջ և գալիս է 21-րդ դարում և հասկացանք, որ այստեղ հանկարծ մենք նորից այնքան միակամ դարձանք։ Հայրենիքին պատուհասած պայթյունավտանգ իրավիճակում հայության միակ մտածմունքն ու հոգսը Արցախն էր։ Վտանգված հայրենիքին օգնելու հարցը դարձավ օրախնդիր։ Արցախում զոհված զինվորների ընտանիքներին օգնելու համար ապրիլի 15-ին Լոս Անջելեսում բարև հեռուստաժամով կազմակերպվեց հայ զինվոր հեռուստամարաթոնը։ Նույն միակամ ժողովուրդը այնտեղ անօգնական վիճակից, անելանելիության այդ վիճակից, որ այստեղ չի ու ինքն էլ չի կարող վազել խրամատներ, բնական էր տատիկներ, պապիկներ, գործարարներ, այսպես տղամարդիկ, որոնք մի քիչ վատ են ազգում, որ իրենք այնտեղ են, նրանք այստեղ են։ Մեր հերոսները համախմբեցին ամենքին։ Այն ինչ տեղի ունեցավ, չլսված երևույթ էր Սփյուռքի պատմության մեջ, երբ հեռախոսները 9 ժամ չէին լռում, մարդիկ մինչև կեսգիշեր հերթ էին կանգնած ստուդիայի առջև նվիրատվություն կատարելու համար, պատմում են Նունե Ավետիսյանը։ Երբ այնտեղ սկսվեց այս հեռուստամարաթոնը և տեսանք, որ շատ արագ է աճում գումարը և բավական մեծանում է, սա շատ լուրջ գործ է դառնում, չէր կարող 50,000 դոլարի մասին չէր խոսքը, որ մենք կարող ենք գալ 10 օրում այսպես հանձնել ու վերադառնալ, մենք հասկացանք, որ մոտ 380,000 դոլարի հասավ այս հանգանակությունը և դա բավական լուրջ գումար էր։ Տեսնում ենք, որ ինչպես մեր քաջարի 18-20 տարեկան հերոսները կարողացին պաշտպանել իրենց հողը, որի համար մենք չափազանց զգացված ենք, և պատճառը, որ մեզի մղել է գալ այսօր այստեղ, մեր հարգանքի ուրեմն երախտիկը մատուցենք, արտահայտվենք այդ քաջ մայրերին իրենց կորուստի համար, և որևէ մեկ ձևով կարողանանք աջակցենք, մասնակից լինենք որպես փոքր օգնությամբ, մի փոքր իրենց դարմանենք իրենց ցավերը, գոնե նյութական տեսակետից կարողանանք իրենց օժանդակենք։ Նունե Ավետիսյանը հայրենիք է եկել Բեհու ազնիվ առաքելությամբ, հեռուստամարաթոնից գոյացած գումարը բաշխելու զոհվածների ընտանիքներին։ Գումարը չի տրվելու արձերն, այլ փոխանցվելու է հատուկ հաշվի համարի։ Բոլոր շրջաններում եղել ենք, Սյունիքից ենք գալիս, Շիրակի մարզում եղել ենք, ես եղել եմ Կոտայքում, եղել եմ Գեղարքունիքում, ամենուրեք նույն ցավը տանելու եմ ինձ հետ, ամբողջ կյանքում իմ հոգու մեջ կրելու համար, չբաժանվելու, այս անհանգստությունը ինձ հանգիստ չի տա, ես էլ չեմ հանգստանալու, ես պիտի ամեն ինչ թողած մի կողմ այս գործը շարունակեմ, որպես քույր, որպես մայր։ Աջակցությունը լինելու է շարունակական, իսկ ավելի ստույգ, ամեն տարվա ապրիլի 2-ին Արցախում զոհված հայ զինվորների ընտանիքներին, նաև վիրավորներին օգնելու նպատակով կազմակերպելու է հեռուստամարաթոն։ Արցախը ազատագրող հերոս տղաներին մենք մոռացել ենք մի քանի տարի հետո, այդ սխալը եթե միատել արեցինք, գուցե հետո մեզ մեր զինվորները էլ չեն ների և մենք արհամարանքի կարժանանանք նրանց կողմից, չի կարելի։ Գոհար Ռուստամյան, Հայկ Բաբայան, օր։ Վարչապետ Արայիկ Հարությունյանը 3 Ժնևում հանդիպել է Շվեյցարահայ համայնքի մի խումբ ներկայացուցիչներին, նրանց ներկայացնելով ընթացիկ տնտեսական և ռազմաքաղաքական իրադրությունն Արցախում և պատասխանալով ներկաներին հետաքրքրող մի շարք հարցերի։ Շվեյցարիայում Հայաստանի Հանրապետության դեսպանության դեսպանորդ Հասմիկ Տոլմաջյանը բացման իր խոսքում ողջունել է Արայիկ Հարությունյանի այցը, կարևորելով Արցախի նշանակությունը ողջ հայության համար։ Նա շեշտադրել է այն հանգամանքը, որ համայնքի հայությունը հնարավորություն ունեն անձամբ վարչապետից լսելու Արցախի ձեռքբերումների, խնդիրների ու զարգացման հեռանկարների մասին։
Վարչապետը հակիրճ ներկայացրել է Արցախի պետականաշինության և տնտեսության զարգացման ընթացքը, դրանում բարձր գնահատելով Սյուրքի դերակատարությունը։ Արայիկ Հարությունյանը կոչ արել ողջայությանը գործում մասնակցություն ունենալ Արցախի տնտեսական զարգացման գործում, դրանով ապահովելով հայրենիքի անվտանգ ու բարեկեցիկ առաջխաղացումը։ Այդ տեսանկյունից Սփյուռքը բավականին մեծ ներուժ ունի և Արցախում ակնկալում են սփյուռքյան ներդրումների աճ, պատրաստ լինելով հնարավորինս բարենպաստ պայմաններ ստեղծել դրանց արդյունավետության համար։ Արայիկ Հարությունյանը հանդիպման վերջում անմիջական մթնոլորտում պատասխանել է ներկաների բազմապիսի հարցերին, հորդորելով ավելի ակտիվորեն ընդգրկվել հայրենիքի շնացման գործում։ Մեկնարկել են միասնական քննությունները, դիմորդներն իրենց գիտելիքները թղթին են հանձնել կենսաբանություն, աշխարհագրություն և համաշխարհային պատմություն առարկաներից։ Կրթության, գիտության և սպորտի նախարարի խոսքով թափանցիկ քննություններ կազմակերպելու համար ստեղծված են բոլոր պայմանները։ Ոլորտի պատասխանատուն վստահեցնում է, քննական կենտրոններում մարդկային գործոնը բացառվում է և թեստում արտացոլվում են դիմորդի գիտելիքները։ Միասնական քննություններից առաջ կազմակերպիչները պատասխանում են դիմորդների հարցերին։ Կրթության, գիտության և սպորտի նախարարն էլ բոլորին առաջարկում է ժպտալ ու բարձր տրամադրությամբ սկսել քննաշրջանը։ Ներս են բերվում թեստերի ծրարները, համոզվում, որ փակ են, դրանք կտրում են հենց դիմորդները։ 9:30 րոպեին Ստեփանակերտում մեկնարկել են քննությունները, ոչ մի աղմուկ սկսում են աշխատել։ Թեստերը տպվում են Անգլիայում, այնուհետև հասնում են Հայաստան, անմիջապես տեղավորվում են բանկերի բունկերներում։ Դրանք հատուկ ծրարների մեջ են, եթե դուք տեսել եք կապույտ հատուկ ծրարներ են, որոնք հենց փակ ձևով գալիս են Անգլիայից, որին կպնել հնարավոր չէ։ Եթե նույնիսկ փորձում ես կպնել, ինքը հետո այնտեղ տեղ ունի, որտեղ գրվում է, որ փորձել են բացել։ Այսինքն բացելու հնարավորություն նախապես չկա։ Դիմորդներն այսօր իրենց գիտելիքներն են ստուգել կենսաբանություն, աշխարհագրություն և համաշխարհային պատմություն առարկաներից։ Հեռախոսները հավաքված են, խլացուցիչները միացված ու սեղաններին ոչ մի ավելորդ առարկա։ Կրթության ոլորտի պատասխանատուն անձամբ է հետևել քննություններին։ Այս տարի կարգն ավելի է խստացվել։ Եթե դիմորդի մոտ հայտնաբերում է ձերքի հեռախոս կամ ավելորդ որևէ իր, արդեն դիմորդը հեռացում է քննասենյակից, կապ չունի թե նա օգտագործել է, թե չի օգտագործել։ Եվ նաև այդ խլացուցիչները միշտ եղել են և հիմա էլ տեղադրված են քննական կենտրոնի բոլոր մասերում։ Եվ նպատակերին այն է, որ նախ մեր դիմորդներն արդեն տեղեկացված են և չեն էլ փորձում, որ փորձելու դեպքում էլ իրենք չկարողանան կապվել որևէ մեկի հետ ու հարցեր, ինչ-որ հարցեր, որոնք իրենք չգիտեն։ Արցախն այս տարի 1365 շրջանավարտ ունի, նրանցից 875-ը հայտագրված է միասնական քննություններին։ Ընթացքին ծնողները հետևում են քննական կենտրոնների բակերում հարմարեցված էկրաններից։ Սլավա Ասրյանը վստահեցնում է, ամեն ինչ թափանցիկ է, այնպես որ միասնական քննություններում բացառվում է մարդկային գործոնը, իդեպ դիմորդը բողոքարկելու իրավունք ունի։ Եթե մենք համադրության մեջ ենք դնում, ապա միասնական քննությունները առավելություն են այն առումով, որ այստեղ օբյեկտիվության աստիճանը բավականին բարձր է, այսինքն սուբյեկտիվ գործոններ այստեղ դերակատարություն չունեն։ Եվ փորձը ցույց է տալիս, որ այս տարիների ընթացքում մենք համարյա ոչ մի բողոքարկում մենք դիմորդներից չենք ստանում, այն իսկ պատճառով, որ կատարում ենք այն ամեն հնարավորը, որ և դիմորդը, և ծնողը համոզված լինի, որ իր գիտելիքին համապատասխան գնահատական ինքն ստացել է։ Կենսաբանությունից համար 2, իսկ աշխարհագրություն և համաշխարհային պատմություն առարկաներից քննությունները կազմակերպել են համար 8 դպրոցում։ Գնահատման և թեստավորման կենտրոնի փոխտնօրենը նկատում է, հիմա միասնական քննություններին դիմորդները վերաբերում են շատ ավելի հանգիստ, փոխարենը ծնողներն են անհանգիստ, փորձում են քաջալերել շրջանավարտին, մինչդեռ երբեմն ստացվում է հակառակը։ Ես նախապես միշտ քննությունից առաջ փորձում եմ առաջինը զրուցել ոչ թե դիմորդների, այլ ծնողների հետ, որպեսզի իրենց լարվածությունը չփոխանցեն դիմորդներին։ Ծնողները դեռ հոգեբանորեն միգուցե այնքան պատրաստ չեն, չնայած եթե նայենք տարիներ առաջ ու հիմա, նույնիսկ եթե նայեք էկրանի առաջ, ընդամենը մի քանի ծնող է կանգնած, մնացածը կամ արդեն գնացել են տարածքում, չեն կամ ծառերի հովիտակ են սպասում իրենց երեխաներին։ Միասնական քննությունները տևում են 3 ժամ։ Նարեկ Սահակյան, Աշոտ Գասպարյան, օր։ Մայրաքաղաքի անբարեկարգ փողոցների մասին շատ ենք խոսել։ Փողոցներ կան, որ երբևէ չեն ասֆալտապատվել, կան և այնպիսիները, որոնց երջանկությունը երկար չի տևել։ Այդպիսի փողոցը Ստեփանակերտի ամենաթեք փողոցը, այն կրում է մեծ Ընչարենցի անունը և չարկատակի պես այժմ այնքան ծուռը, ինչքան և մեծ պոետի բնավորություններ։ Քարուքանդ փողոցը մի կերպ հաղթահարած իմ գործընկերներն են պատմում։
Ստեփանակերտի Չարենցի անվան փողոցում ենք։ Այն այս վիճակում է հայտնվել 2010 թվականին, երբ բարեկարգված ասֆալտապատ փողոցը քանդեցին շուրջօրյա ջրամատակարարման համար աշխատանքներ իրականացնելու համար։ Քանդեցին ջրախողվակները անցկացրին ու փողոցը քարուքան թողեցին։ Հիվանդը, լոխ հիվանդ ժողովուրդն օպերացիա արած, կամ չնկնի։ Մաշինի կամանդը ոն կնեմ, հիվանդը ասում է եկածվատի քոստանի, վեր միջ ասֆալտը կարիմ քինին պատել իշկա, լանդղանել մին տաքսի կնստիմ քինի մելի։ Մեր եմ մի խրեք ասֆալտն քրալի, հանեն քչան ուն ցուլալան դիմստան։ Հանդե գլավնին էտայ, վեր են քլալ անջախլավ պրեիս։ Գանդանն շինալ ավերա խանային իստղի։ Վիրաժ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը, որը նման աշխատանքները իրականացրել նաև այլ փողոցներում, ջրախողովակներ տեղադրելուց հետո բարեկարգել է դրանք։ Չարենցի փողոցը նրանց ցուցակում չկար։ Դիմեք վերև, եղավ բնակիչների պատասխանը։ Նախ դեմել են քաղաքապետարանին, քաղաքապետարան ասաց, որ մենք մենակ կարողանում ենք այս խճապատում անենք։ Հետո քաղշինությանը դիմեցին, քաղշինությունը ասաց, որ մեր ուժերից վեր է, դիմեցի կառավարությանը։ Սաղ թաղով դիմում ենք ներկայացել կառավարությանը, միջև հիմա ոչ մի պատասխան չկա։ Ամենտեղ դիմել ենք, դիմում ենք կրյալ ուղարկալ, դիմում ենք պատասխանը ինձ երա եկալ ավեր, ամսի 2014 թվին, ես 13 թվին ենք կրյալ, դելայն ենք հղին սարքինք, բայց խապել են եկալ չում։ Ուր ասես չեն դիմել, քաղաքապետարան, կառավարություն, 4 անգամ քաղաքապետարանը որպես միջանկյալ լուծում խիճ է թափել, ամեն անգամ 500,000 դրամը ջուրը գցելով։ Թափած խիճը անձրևներից հետո կրկին հայտնվում է նույն տեղում, փոսերի խորությունն էլ գնալով մեծանում է։ Մայրաքաղաքի ամենաթեք փողոցում խիճ թափելու աբսուրդային որոշումն է զարմանալի։ Ամեն տարի բերում են գրավեր վերացում, ամեն տարի սելը քշումա տանում։ Կույր մարդում առաջի կարգի։ Կարամ չում թայես դիքավո քինանք վնս մի փոստնանք ու մի քարինանիկյամ մեզ խճապատում պետք չի, այ կարող եք նայել խճապատման պատկերը, սաղ բերում ստեղ թափում է, պետք չի, ինչ որ պետքա թող ասֆալտապատն էլի, գոնե ճանապարհ սաղ հիվանդ մարդիկ են, հաշվանդամ մարդիկ են, նույնիսկ շտապօգնության մեքենան չի գալիս թաղամասը։ Պարզե մի բան, Չարենցի փողոցը բարեկարգման ենթակա փողոցների ցուցակում չկա, իսկ թե ինչ առաջնահերթությամբ է կազմում այդ ցուցակը, անհասկանալի է։ Մարինե Մկրչյան, Բենի Ղարախանյան, օր։ Հալեպի Հայաշատ Նոր Գյուղ թաղամասի վրա 3 զինյալ ահաբեկիչներն ավելի քան 30 հրթիռ են արձակել։ Զվարթնոց հայկական եկեղեցու փողոցում ընկած հրթիռի հետևանքով հրկիզվել է հայ արհեստավորներից մեկի արհեստանոցը։ Զոհվել են 3 հայեր, տեղեկացնում է Հալեպի Գանձասար շաբաթաթերթի Facebook-յան էջը։ Ավելի ուշ մահացել են նաև Նոր Գյուղում վիրավորված 1 այլ հայորդի։ Գերմանիայի Բունդեսթագի կողմից հայոց ցեղասպանությունը ճանաչող Բանաձևի ընդունումից անմիջապես հետո Մեծի տան Կիլիկիո Արամ առաջին կաթողիկոսը նամակ է հղել Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելին, ողջունելով պատմական նշանակություն ունեցող այդ քաջ քայլը։ Արամ առաջին կաթողիկոսը Բանաձևի ընդունումը որակել է որպես մարդու իրավունքների նկատմամբ Գերմանիային հանձնառության պերճախոս վկայություն։ Վեհապար հայրապետը հիշեցրել է, որ Մեծի տան Կիլիկիո կաթողիկոսությունը ևս Սոհայ Օսմանյան կայսրության կողմից հայ ժողովրդի դեմ իրականացրած ցեղասպանության և ներկայացրել է, թե ինչպես իր նախորդները թուրքական իշխանության կողմից պարտադրված հեռացել են ավելի քան 700 տարվա պատմություն ունեցող և Սիսի մեջ հաստատված հայ եկեղեցու կաթողիկոսարանից։ Արամ առաջին կաթողիկոս հայ առաքելական եկեղեցու ժողովրդի անունից իր գնահատանքն ու զորակցությունն է հայտնել անարդարության դեմ պայքարի խնդրին։ Բունդեսթագի նախագահին էլ շնորհակալական նամակ է հղել ամենայն հայոց կաթողիկոսը, իր նամակում նորին սրբությունը բարձրորեն արժևորելով պատմական արդարության վերականգնման նինպաստ Գերմանիայի քաղաքական ու հասարակական գործիչների և ոչ ժողովրդի արտահայտած բարի կամքը մասնավորապես ընդգծել է։ Հայոց ցեղասպանության ճանաչման ու դատապարտման ուղղված այս բանաձևը կարևոր քայլ է ոչ միայն հայ ժողովրդի նկատմամբ 20-րդ դարասկզբին գործված եղեռնագործության պատմական իրողությունը վերստին փաստելու, այլև կանխարգելելու այդ օրինակ ոչիրների կրկնությունը պատմության մեջ։ Կայացված որոշումը մեծ վկայություն է և հրավեր համայն աշխարհին ընդվզելու և մերժելու երկրագնդի տարբեր անկյուններում մարդկության դեմ գործված հանցանքների առնչության դրսևորվող ժխտողական քաղաքականությունը։ Ֆրանսիայի եվրոպական հարցերով պետքարտուղար Արլեմ Դեզիրը Twitter միկրոբլոգային հարթակում կատարած գրառման ողջունել է Գերմանիայի Դաշնային Հանրապետության Բունդեսթագի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը։ Ֆրանսիան շարունակելու է պայքարել հայոց ցեղասպանության համաշխարհային ճանաչման համար, մասնավորապես ասել է Ֆրանսիայի եվրոպական հարցերով պետքարտուղարը։ Հայոց ցեղասպանությունը Գերմանիայի խորհրդարանի կողմից ճանաչելու փաստն այսօր ողջունել են Միացյալ Նահանգների մի շարք կոնգրեսականներ։
ԱՄՆ-ի կոնգրեսում հայկական հարցերով հանձնախմբի համանախագահներ Ֆրենկ Փալոնի և Ռոբերտ Դոլդի հայտարարության մեջ նշվում է, որ Գերմանիայի ժողովուրդն իր մեջ է կրել պատմության ընթացքում մարդկության դեմ իրականացրած հանցագործությունների մեղքի զգացումը հաղթահարելու ներքին պայքարը։ Կոնգրեսականների ուղերձը կոչ է անում ԱՄՆ-ի կառավարությանը ընդունել պատմական իրողությունը և կայացնել հայոց ցեղասպանությունը ճանաչելու որոշում։ Նման ենթատեքստով ուղերձ է հղել նաև կոնգրեսական Ադամ Շիֆը։ Թուրքիայի ժողովականությունը վնասում է հենց իրեն, Բունդեսթագում ընդունված բանաձևի շուրջ քննարկումները շարունակվում են, թեմային են անդրադարձել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներ Թևան Պողոսյանն ու Լեռնիկ Ալեքսանյանը։ Հայ-գերմանական հարաբերություններում նոր դրական էջ է բացվել, բանախոսներն առաջարկել են հայկական կողմի անելիքները, անդրադարձ է եղել նաև Թուրքիայի ու Գերմանիայի միջև հարաբերություններին։ Հայոց ցեղասպանությունը չընդունելու համար Անկարան թանկ է վճարում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Թևան Պողոսյանի կարծիքով Թուրքիան այն ժամանակ կճանաչի ցեղասպանությունը, երբ հասկանա, որ ժխտելն իր համար ավելի մեծ կորուստների կհանգեցնի։ Իր վերջին երկու տարվա ընթացքում առած քաղաքականությունից շատ մեծ հարվածներ հասցրեց ինք հենց իր սեփական տնտեսությանը։ Նույն ռուսական սանկցիաների խնդիրները, նույն ռուսական ቱրիզմի պակասը, վերել է նաև գերմանական ቱրիզմի նվազմանը, վերել է նույն իսրայելական ቱրիզմի նվազմանը, ինչը նշանակում է, որ ինքը ինչպես տնտեսություն նաև կարիք ունի ֆինանսական միջոցներից։ Աշխարհում մի այնպիսի իրավիճակ է ստեղծվել, որ ցեղասպանության ճանաչումը դարձել է աշխարհում արտաքին հարաբերությունների գործիք։ Պատգամավորը նկատում է, առաջին անգամ է ընդունվում իր մեջ այդքան քաղաքական տար պարունակող փաստաթուղթ։ Կարևորն այն է, որ հայկական կողմն այս պարագայում ճիշտ կողմն որոշվի։ Օգտագործելու դա այն երկրներում, որտեղ չեն ճանաչել ներկայացնելու, թե ինչպեսին պետք է լինի իսկապես երկիրը, որը ջատագովն է արժեքների, այլ ոչ թե միայն շահերի, բայց դրա հետ միասին պետք է կարողանանք գիտակցենք, որ մի ժամանակ հետո, եթե մենք չսկսենք օգտագործելը, եթե մենք իսկապես նախաձեռնողը չլինենք այդ բանաձևի ճիշտ կիրառմանը մեր շահերը առաջանելու համար, ապա ուրիշները նույնպես կարող են օգտվել այդ գործիքից, հատկապես նաև մեր ճնամիները։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Լեռնիկ Ալեքսանյանն էլ կարծում է, որ Գերմանիայի այս քայլը բխում է առաջին հերթին իր շահերից։ Ցեղասպանության ժամանակ 15 թվականին, 14 թվականին Գերմանիան տեղյակ էր եւ Գերմանիայի հովանավորությամբ ինչ որտեղ տեղի ունեցել ցեղասպանությունը, եւ դրանից հետո ամբողջ միջազգային հանրությունը եվրեների ցեղասպանության հետ ասում են, եթե չլիներ հայրենը, եթե պատաշվեր, ուրեմն չէր լինի նաև Հոլոկոստը։ Գերմանիան նաև այդ փաստաթղթի մեջ մեղադրում է նաև իրանցած Գերմանիայի ժողովրդին, որ ինքն է մեղավորը։ Հենց սա արդեն յուրահատկությունը, եւ սա արդեն հնարավորություն կտա մեզ միջազգային հանրության մեջ ավելի հիմնավորել։ Թևան Պողոսյանն անդրադառնալով Թուրքիա-Գերմանիա հարաբերություններին նկատում է, որ 5 կամ 10 օր հետո Թուրքիան հետ կուղարկի Գերմանիայից կանչած դեսպանին, ըստ նրա Թուրքիան եւ Գերմանիան կգտնեն այն ուղիները, որ կարգավորեն իրենց հարաբերությունները, իսկ Թուրքիայի ժխտողականությունը սկսում է ավելի ու ավելի շատ վնասել հենց իրեն։ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Ռուբեն Մելիքյանը շնորհակալական նամակ է ուղղել Գերմանիայի Դաշնային Հանրապետության խորհրդարանական օմբուդսմեն, Բունդեսթագի Հանրագրերի կոմիտեի նախագահ Քերստեն Շտայնկեին։ Օմբուդսմենը երախտագիտությունը հայտնել Գերմանիայի ժողովրդին հայոց ցեղասպանությունը ճանաչելու համար, ապահովել մարդու իրավունքների եւ ժողովրդավարության եվրոպական չափանիշների ներդրումը օմբուդսմենների պարտականությունն է, ուստի Արցախում մեծագույնս կգնահատեն գործընկեր կառույցի համագործակցությունը մարդու իրավունքների պաշտպանության լավագույն փորձը Արցախի Հանրապետությունում ներդնելու հարցում։ Մեջբերեմ նամակից մի հատված։ Ադրբեջանի հետ հակամարտության պատճառով մենք մեր երկրում ունենք միջազգային ոչ կառավարական կազմակերպությունների եւ մարդու իրավունքների միջազգային կառույցների ներկայության պակաս, սակայն մենք հաստատապես հավատացած ենք, որ ոչ կառավարական կազմակերպությունների եւ անկողմնակալ դիտորդների ներկայությունն Արցախում ոչ միայն կամրապնդի մեր ժողովրդավարությունը, այլև կնպաստի հակամարտության լուծմանը։ Մենք միջազգային հանրությանը շարունակաբար մտահոգություն ենք հայտնում Ադրբեջանի կողմից հրադադարի ռեժիմի խախտումների վերաբերյալ։ Իսկ երկու ամիս առաջ մենք դարձանք Ադրբեջանի զինված ուժերի կողմից լայնածավալ ագրեսիայի ականատես, ինչը հաջողության հասնելու դեպքում հաստատապես կհանգեցներ հայերի նոր ցեղասպանության կամ էթնիկական զտման։ Ադրբեջանական զինվորների կողմից նույնիսկ եղան իսլամական պետության ոչով պատերազմական հանցագործությունների դեպքեր։
Սակայն այդ հանցագործությունները հաստատելու համար անկողմնակալ դիտորդների բացակայությունը կարող է շահարկումների և անորոշության վիճակ ստեղծել։ Եթե մենք ունենայինք անկողմնակալ դիտորդներ, որևէ հանցագործություն կամ ռազմական գործողություն չէր մնա չհաստատված, հակամարտության կողմերից որևէ մեկը չէր փորձի այն լուծել ռազմական ճանապարհով, և դա էապես կնպաստեր խաղաղության հաստատմանը։ Ասված է Ռուբեն Մելիքյանի շնորհակալական նամակում, ուղված Գերմանիայի Դաշնային Հանրապետության խորհրդարանական օմբուդսմեն Բունդեսթագի հանրագրերի կոմիտեի նախագահ Քերստեն Շտայնկեին։ Հայկական Facebook-յան տիրույթում շատ հետաքրքիր մի նախաձեռնություն է սկսվել։ Օկտատեր Արտակ Բեգլարյանը, որին բոլորս ճանաչում ենք որպես ԼՂՀ վարչապետի մամլո խոսնակի, իր ընկերներին առաջարկեց Արցախին աջակցել ամռանն Արցախ գալով։ Արտակի կոչին արձագանքեցին շատերը, նախաձեռնությունը թափառավ, դրա միացան հարյուրավոր մարդիկ։ Ամեն ինչ սկսվեց նրանից, որ Արտակը Արցախյան բարբարով Facebook-ի իր ընկերներին կոչ արեց գալ Արցախ և հրավեր ուղարկել նաև մյուսներին։ Բարելույս, ուրեմն մի ֆլեշ մոբ ենք սկսում online, մեր շրջանակներում ամեն մինը Արցախի ինչեր տեսարժան վայրի ֆոնին կամ կապ չոնեշտեղ Արցախի խորհրդանիշի մեղդ նկարվում է ու կոչ անում ուրալող ընկերունցը, մեր արձակուրդի մի մասը հասկացնին Արցախում։ Արտակն ասում էր, որ այդ ֆլեշմոբով և Արցախում արձակուրդ անցկացնելով ողջայությունն իր բարոյական օնյութական աջակցությունը կցուցաբերի Արցախին, ինչը կարևոր է հատկապես ադրբեջանական ագրեսիայից հետո։ ԼՂՀ էկոնոմիկայի նախարարության տվյալների համաձայն ապրիլյան ագրեսիան իրոք իր ազդեցությունն է թողել զբոսաշրջության ոլորտի վրա։ 2015 թվականի ապրիլի համեմատությամբ զբոսաշրջիկների այցի 39% նվազում է արձանագրվել, այնինչ այդ ոլորտը մեր տնտեսությունում ապահովում է տարեկան մոտ 3 միլիարդ դրամի ներդրում։ Արտակի կոչին արձագանքողները շատ էին։ Facebook-յան տիրույթում ստեղծվեց «Եկ Արցախ» խումբը, որը մեկ շաբաթվա ընթացքում մոտ 600 անդամ հավաքեց։ Ավելի շատ են «Եկ Արցախ» հաշտեգն օգտագործողները։ Միացան նաև հանրային դեմքեր։ Համացանցում տարածվեց օրինակ Վիկ Դարչինյանի հոլովակը Արցախ գալու հրավերով։ Ժողովուրդ ջան, վերցրեք ձեր ընտանիքները, եկեք Արցախ, տեսեք ինչ լավ տեղ է, ինչ հաճելի տեղ է, լավ հյուրանոցներ կա, լավ բնակավայր է, լավ օդ է, եկեք եւ վայելեք։ Արտակ Բեգլարյանը իր կոչի արդյունքների մասնակի դիտարկում է կատարել։ Ամառն Արցախում անցկացնողների շարքում կարող են նաև կազմակերպություններ լինել։ Հարյուրավոր մարդիկ միայն ինձ ասել են, որ կամ խմբերով, կամ անհատապես իրենց ընտանիքների հետ գալու են Արցախ, կամ նույնիսկ եղել են մի քանի խմբեր, որոնք խոստացել են, որ իրենց ֆորումները, իրենց կոնֆերանսները կամ ամենամյա հանդիպումները այս անգամ Արցախում են կազմակերպելու։ Մենք այստեղ Արցախում կարծում ենք, որ սա վերջին շրջանում երևի ամենահաջողված հայկական Facebook-ի տերույթում ամենահաջողված ծրագրերից է։ ԼՂՀ էկոնոմիկայի նախարարությունում, որտեղ ապրիլյան ագրեսիայից հետո զբոսաշրջային զգայուն ոլորտը կենսունակ պահելու գործով են զբաղված, Facebook-ահայության հանրային աջակցությունից գոհ են։ Եկ Արցախ, մի քիչ այլ ձևով իհարկե դա մեր ծառայողական պարտականությունների մի զգալի հատվածն է։ Մենք համելնորյա թարմացում ենք պահպանում մեր սոցիալական ցանցերում եղած մեր էջերում, մեր զբոսաշրջային կայքերում, դա մեր գործն է։ Պարզապես, երբ որ մեր գործին, սովորական գործին միանում են լայն հասարակական շերտեր, այդ գործը ավելի լավ է ընթանում։ Օր-օրի թափառնող ֆլեշմոբի մասնակիցները, ովքեր առայժմ պարտավորվում են գալ Արցախ և ոչ մենակ, այցից հետո նորից են միանալու ընկերներին, իրենց այցի հավաստիկ նկարները հրապարակելով, այնպես որ ամառվա վերջին Facebook-ահայությունը հնարավորություն կունենա արդեն լուսանկարների և տեսահոլովակների միջոցով կրկին զմայլվել Արցախով, իմանալ, ով որտեղ էր, ինչ է հասցրել տեսնել խաղաղ ու պատերազմող Արցախում, իսկ այստեղ ապրողները այդ այցերի արդյունքները կզգան իրենց, հարևանի տանը, քաղաքում կամ գյուղում։ Ոգեշնչվածությունը, որ Արցախում կա, այս ոգին, որ Արցախում կա, որ ամենուր են տեսանելի, նրանց ևս կարող է փոխանցվել և դա օգտակար կլինի հենց այն մարդկանց համար, որ կայցելեն Արցախ։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ սա փոխադարձաբար, եթե կարելի է բառը օգտագործել, շահավետ ակցիա է, ես հանգամանքի մեջ է բանալին, որ շատ շատերը մեծ պատրաստակամությամբ, սիրով միացան այս ակցիային և սկսեցին իրենցը համարել, ինչը շատ գովելի է, շատ հաճելի է և շատ ոգևորիչ է։ Լուսինա Ավանեսյան, Մերուժա Մարտիրոսյան, օր։
Ամառը հաշվետու շրջանը մի շարք կրթամշակութային օջախների համար այսօր հաշվետու համերգով հանդես են եկել Ստեփանակերտի Գյուրջյանի անվան արվեստի դպրոցի սաները։ Նրանք ներկայացել են երգով, պարով, դասական երաժշտական համարներով։ Բացի ավանդական խմբերից արվեստի դպրոցում գործում է նաև նոր խմբեր։ Մի քանիսն այս տարի են բացվել։ Երեխաները հավասարապես հաճույքով հաճախում են թե պարի, թե ջութակի, թե խմբերքի դասերին։ Երեխաների ուսանածը ըմբոշտնելու են եկել ծնողները։ Հաշվետու համերգի ներկային հանրապետության առաջին տիկին Անահիտ Սահակյանը, կրթության, գիտության և սպորտի նախարար Սլավա Ասրյանը, մշակույթի և երիտասարդության հարցերի նախարար Նարինե Աղավալյանը, Ստեփանակերտի քաղաքապետ Սուրեն Գրիգորյանը։ Ուսումնական տարվա վերջին նշում ենք հաշվետու համերգ, տալիս ենք այդ ուսումնական տարվա ամփոփումը։ Այս տարվանից մենք ունենք նաև սեղանի ձևավորման բաժին, մենք ներկայացրել ենք նաև այդ աշխատանքները, բացել ենք ազատ զարգացման, մշակույթի ազատ զարգացման բաժին, որտեղ կարողանում են սովորել և մեծահասակները։ Ես նաև գնում եմ ջութակի, նվագում եմ շատ բաներ, սիրում եմ ջութակը, գնում եմ 3 տարի։ Սիրում եմ նվագել, ջութակը ինձ համար լավ գործիք է։ Ես էլ եմ սովորում արվեստի դպրոցում և ես եկել իմ դպրոցի համերգին։ Ֆուտբոլի Արևմտյան Հայաստանի հավաքականն ավարտեց պայքարը մեդալների համար Աբխազիայում ընթացող չճանաչված երկրների աշխարհի առաջնությունում։ 4-րդ եզրափակչի խաղում հայ ֆուտբոլիստները մրցեցին Պենջաբի հավաքականի հետ և պարտություն կրեցին 2-3 հաշվով։ Ֆուտբոլային արդյունքների ծանոթացեք տեսաշարով։ MLS-ի կանոնավոր առաջնության հերթական խաղում Real Salt Lake-ը հյուրընկալվելիս 3-2 հաշվով կամային հաղթանակ տարավ New York City-ի նկատմամբ։ Real Salt Lake-ի պատասխան գոլը 59-րդ րոպեին խփեց Հայաստանի հավաքականից դուրս մնացած Յուրամով Սիսյանը, ով մեկնարկային կազմում խաղաց 84 րոպե։ Ֆրանսիայի հավաքականի և Լոնդոնի Արսենալի նախկին ֆուտբոլիստ Պատրիկ Վիերայի գլխավորած Նյու Յորք Սիթիի կազմում ամբողջ հանդիպումն անցկացրել են իսպանացի արձակվող Դավիթ Վիլյան և իտալացի կիսապաշտպան Անդրեա Պիրլոն, իսկ անգլացի կիսապաշտպան Ֆրենկ Լեմպարդը փոխարինման է դուրս եկել 74-րդ րոպեին։ Ռեալ Սոլտ Լեյքը 13 խաղից հետո վաստակել է 23 միավոր և 3-րդն է արևմտյան գոտում։ Միացյալ Նահանգներում այս գիշեր կմեկնարկի ֆուտբոլի Ամերիկայի գավաթի 2016 թվականի խաղարկության եզրափակիչ մրցաշարը։ Ամերիկայի գործող գավաթակիրը Չիլին է, որը նախորդ տարի Չիլիում կայացած մրցաշարի եզրափակիչում հետխաղյա 11 մետրանոցներով հաղթել էր աշխարհի փոխ-չեմպիոն Արգենտինայի հավաքականին, պատմության մեջ առաջին անգամ դառնալով աշխարհամասի չեմպիոն։ Պատմության մեջ առաջին անգամ մրցաշարը կկայանա Հյուսիսային Ամերիկայում։ Ամերիկայի գավաթը անցկացվում է 4 տարին մեկ, սակայն 45-րդ խաղարկությունը տեղի է ունենում նախորդից 1 տարի անց, քանի որ 2016-ին լրանում է մրցաշարի 100-ամյակը։ Բացման խաղում կհանդիպեն A խմբում ընդգրկված Միացյալ Նահանգների և Կոլումբիայի հավաքականները։ Եվրո 2016-ին պատրաստվող ֆուտբոլի Անգլիայի և Պորտուգալիայի ազգային հավաքականները ընկերական հանդիպում են անցկացրել Լոնդոնի Ուեմբլի ստադիոնում։ 86-րդ րոպեին Քրիս Մոլինգի խփած գոլի շնորհիվ նվազագույն հաշվով հաղթել են անգլացիները։ Սերժո Արշակյան, օր։ Այսքան ենք նախատեսել այսօր, շնորհակալություն, որ դիտում էիք, բարի գիշեր։Եղանակի տեսության հովանավորն է SBS ընկերությունը։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամածություն օրվա երկրորդ կեսին և գիշերվա առաջին կեսին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին վայրերում հնարավոր է կարկուտ։ Վարկյանում 2-ից 7 ամպրոպի ժամանակ հնարավոր է 20-25 մետր ուժգնությամբ հարավարևմտյան քամի։ Օդի ջերմաստիճանը գիշերը 11-16, ցերեկը 21-26 աստիճան տաքություն։